Որ չի բացառել, մենք շատ լավ հասկանում ենք, որ որքան էլ Իրանը հազվադեպ է հիշատակվում խոշոր տիրությունների կամ տարածաշրջանային ազոտ պետությունների շարքում, բայց դա շատ լուրջ երկիր է բոլոր համապատասխան կառույցներով և ծառայություններով, և բնականաբար ամեն ինչի մասին ինչ կատարվում է աշխարհում, այնտեղ կարող են շատ ավելի լավ տեղեկացված լինել, քան Հայաստանում, այսօր ոչ մի բան հնարավոր չի բացառել, բայց նույնիսկ եթե ոչ մի լրացուցիչ տեղեկություններ Նիկոլ Փաշինյանի Իրանում չեն տրամադրել, կարծում եմ այդ հայտարարությունը կարող էր հասցեագրված լինել հենց Իրանի իշխանություններին, որտեղ երբ մենք խոսում ենք գործակալների մասին, մենք հասկանում ենք, որ դրանք կարող են այն երկրների շահերը ներկայացնող քաղաքական գործիչներ լինել մեր դաշտում, որոնց ծեղնտու չէ Իրանի հետ հարաբերությունների խորացումը Հայաստանում, և ցույց տալ, որ մեր իշխանությունները դա գիտակցում են և պատրաստ են այդ խնդիրներով հանդերձ զարգացնել հարաբերությունների Իրանի հետ, դա կարծում եմ շատ կարևոր է այնտեղ ներկայացնել. Եվ քանի որ հենց կարծում եմ այդ խնդիրն է լուծում Նիկոլ Փաշինյանը, ամուններ այստեղ կարևոր չեն, կարևոր չէին և կարևոր չեն, և պարզ է, որ այն մարդիկ, ում կարող է նկատի ունենալ Նիկոլ Փաշինյանը, նրանք Հայաստանի քաղաքական համայնապատկերի մաս են կազմում, նրանց հետ և իմ քայլը, և կառավարությունը, և Նիկոլ Փաշինյանը ունի որոշակի հարաբերություններ, և այդ հարաբերությունների սրացումը և արճակատման գնալը բոլորովին այսօր դրա ժամանակը չէ, այնպես որ անունների հայտարարումը իր կողմից ուղղակի անիմաստ է սպասել, և նաև պահանջելը, որ ինքը ներկայացնի այդ անունները, նույնպես անիմաստ է, ուղղակի շատ կոնկրետ նպատակ ուներ, այն իր դերակատարությունը խաղաց, և անունները այստեղ իրականում որևէ մշակույթ չունի։